Ողջույն, շնորհակալ եմ, որ կրկին միասին ենք։ Այս պահին կխնդրեմ պատասխանել մի շատ պարզ հարցի. Ինչպես է ձեր տրամադրությունը։ Կխնդրեմ նաև անմիջապես պատասխանելու փոխարեն մի պահ կանգ առնեք, նայեք ձեր ներսը ու կրկին հարցնեք. Իսկապես, ինչպես է իմ տրամադրությունը։ Վստահեցնում եմ ձեզ, որ ահագին նոր բան կպարզեք ձեր տրամադրության մասին։ Ու այդ ժամանակ նաև կհասկանաք, որ ձեր դեռահասի տրամադրությունից բողոքելու փոխարեն նախ պետք է փորձեք բարձրացնել ձեր տրամադրությունը։ Ովքեր ծանոթ չեն իմ այս նախաձեռնությանը, սիրով տեղեկացնեմ, որ քանի դեռ տանն ենք խորագրի ներքո, մեծագույն պատրաստակամությամբ փորձում եմ օգտակար լինել ծնողներին իրենց դեռահասների հետ շփման բարդ գործում։ Ուստի եթե դուք ևս առողջ հարաբերությունների հաստատման կողմնակից եք, ապա բարի գալուստ մեր YouTube-յան ալիք, բաժանորդագրվեք, որպեսզի առաջիկայում հանդիպման առիթներ շատ ունենանք։ Ինչպես եւ խոստացել էի մեր նախորդ հանդիպման ժամանակ, այսօր խոսելու եմ դեռահասներին հուզող, նրանց տանջող խնդիրների մասին։ Նախ փորձենք հասկանալ, որ խնդիրը ասվածը յուրաքանչյուր մարդ յուրովի են գալում։ Կան մարդիկ, ովքեր սիրում են խնդիրներ, որովհետև այդ խնդիրների մեջ նոր հնարավորություններ են տեսնում։ Որոշ մարդիկ էլ փախչելով այդ խնդիրներից պատրաստ են բերել աշխարի բոլոր պատճառաբանությունները, միայն թե այդ խնդրին լուծում չտան։ Հարկ է նշել, որ խնդիրների լուծման հետ կապված դեռահասները գտնվում են ոչ շահեկան վիճակում, որովհետև ինչպես եւ խոսել էի մեր նախորդ հանդիպումների ժամանակ, դեռահասների մոտ մեղմ ասած այդքան էլ լավ չի ստացվում պլանավորել խնդիրներին լուծում տալ, զսպել սեփական զգացմունքները, սեփական ագրեսիան։ Մի կարևոր հանգամանք եւս՝ դեռահասները շատ հաճախ խտացնելով իրենց հուզող խնդրի գույները, իրենց գցում են դեպրեսիայի ծուղակը, իսկ դեպրեսիայի չարաբաստիկ ծուղակից, ինչպես գիտեք, շատ դժվար է վերադառնալ բնականոն կյանքի։ Սիրելի ծնողներ, ուզում եմ, որպեսզի իմանաք, դեռահասն ունենում է վատ տրամադրություն և ավելին մտածում է ինքնավնասման մասին, երբ ունենում է վատ հարաբերություններ ընկերների կամ ընտանիքի անդամների հետ, երբ երկար ժամանակ մենակ է անցկացնում, երբ չափից դուրս շատ ժամանակ է անցկացնում սոցիալական ցանցերում և վերջապես, երբ ծաղրի ու բռնության է ենթարկվում շրջապատի կողմից։ Եվս մեկ անգամ շեշտադրեմ, որ դեռահասին հուզող խնդիրների առաջին հորիզոնականում ընկերների և ընտանիքի անդամների հետ ոչ գոհացնող հարաբերություններն են։ Այստեղից հետևություն, սիրելի ծնողներ, որ դեռահասին խնդրի լուծման հարցում օգնության ձեռք մեկնելուց առաջ նախ փորձենք հասկանալ, միգուցե մենք ենք այդ խնդրի գլխավոր հերոսը։ Նշեմ, որ դեռահասները շատ հաճախ խնդիրներ են ունենում ոչ միայն ծնողների, այլև տատիկ-պապիկների հետ։ Իսկապես, մեծ ընտանիքում խնդիրները ևս մեծ են։ Մեծ ընտանիքում բոլորն ուզում են դաստիարակել խեղճ դեռահասին։ Երբեմն ծնողները խնդիրներ ունենալով իրենց ծնողների հետ, դրանով իսկ վատ օրինակ են դառնում իրենց դեռահասի համար։ Ու այստեղ բնականաբար բոլոր տեսակի խորհուրդներն արժե զրկվում են։ Իդեպ խորհուրդների հետ կապված, երբեք մի տվեք ձեր դեռահասին այնպիսի խորհուրդներ, որոնց դուք ինքներդ չեք հետևում։ Եվ ավելին, շատ հաճախ անում եք ձեր ասացների ճիշտ հակառակը։ Մի պահ կանգ առեք և մտածեք, շատ հաճախ դուք վատ տրամադրությամբ և գերլարված վիճակում շատ վատ տոնով գոռում ու պահանջում եք ձեր դեռահասից, որպեսզի նա ձեզ հետ լավ խոսի։ Ինչ եք կարծում, ձեր ջանքերը կտան արդյունք, ավելի ճիշտ դրական արդյունք։ Իհարկե ոչ։ Մի կարևոր ծնողական մանրուք ևս, երբեմն հայրը շատ վատ տոնով, գոռալով պահանջում է մորից, որպեսզի նա կարգի հրավիրի իրենց դեռահասին։ Սիրելի հայրիկներ, թույլ տվեք նկատել, որ շփման այս անառողջ մեթոդը չի կարող արդյունավետ լինել։ Ուստի եթե բան ունեք ասելու ձեր դեռահասին, ինքներդ խոսեք նրա հետ և մի դիմեք միջնորդավորված ու նրա ինքնասիրությունը վիրավորող մեթոդների։ Իդեպ հայրիկների վարքագծի հետ կապված մի բան ևս։ Հարգելիներս, ինչու եք մտածում, որ դեռահասի դաստիարակման հետ կապված ձեր կինը մեղավոր է, իսկ ձեր ոտքերը ամպոտ։ Չկա նման բան։ Դուք հավասարապես պատասխանատու եք այն ամենի համար, ինչ կատարվում է ձեր երեխայի հետ։ Այս փոքրիկ լիրիկական զեղումից հետո անցնենք դեռահասին հուզող խնդիրների լուծման հնարավոր կիրառելի տարբերակներին։ Եվս մեկ անգամ շեշտադրեմ, որ դեռահասներն այնքան էլ չեն սիրում իրենց հուզող խնդիրներին լուծում տալ։ Նրանք շատ հաճախ մաստակի նման ծամում են այդ խնդիրները, հաճախ վերադառնում են անցյալ, կենտրոնանում նրա վրա, թե ինչ կլիներ, եթե այսպես ասեին, ինչ կլիներ, եթե դիմացին այլ կերպ արձագանքեր, ու այսպես կարճելով անցյալից խնդիրների լուծման առումով ոչ մի առաջընթաց չեն ունենում, իսկ խնդիրները մեծանում են ու սկսում ավելի ու ավելի անհանգստացնել։
Խնդիրներն անհանգստացնում են դեռահասին, իսկ դեռահասի այդ վիճակը անհանգստացնում է ծնողին, ու ծնողները շատ հաճախ չիմանալով ինչ անել, պարզապես տարապում են իրենց դեռահասի հետ միասին։ Թույլ տվեք նկատել, որ դա խնդիրների լուծման լավագույն լուծումը չէ։ Ճիշտ է, պետք է լինել դեռահասի կողքին, բայց ոչ թե նրա հետ միասին տարապել, այլ փորձել այդ խնդիրներին լուծում տալ։ Իդեպ դա պետք է անել քայլ առ քայլ, ու որ շատ կարևոր է, փոքրիկ քայլերով։ Նախ պետք է ձեր դեռահասից պարզեք, թե որն է նրան անհանգստացնող խնդիրը։ Հետո փորձեք այդ խնդրի լուծման համար հնարավոր, երբեմն նաև անհեթեթ տարբերակներ մտածել։ Շատ կարևոր է, որպեսզի խնդրի հնարավոր լուծումները անպայման գրված լինեն թղթի վրա։ Այնուհետև պետք է մտածել այդ լուծումների մասին։ Դրանից հետո պետք է ընտրել այդ լուծումներից մեկը կամ երկուսը։ Հետո պլանավորել, թե երբ է դա հնարավոր կյանքի կոչել։ Բնականաբար հաջորդ քայլով փորձել լուծել խնդիրը։ Եթե չստացվի, հաջորդ քայլով փորձել մեկ այլ տարբերակ։ Ու որ շատ կարևոր է խնդրի լուծման այս գործընթացում չպետք է ոչ մի դեպքում հիասթափվել, որովհետև այն, որ դուք փորձում եք ձեր դեռահասի հետ միասին նրան հուզող խնդիրներին լուծում տալ, դա արդեն հաղթանակ է։ Ու այն, որ դեռ մինչև այս պահը ոչինչ չի ստացվել, բացարձակ չի նշանակում, որ հաջորդ պահին ամեն ինչ իր տեղը չի ընկնելու։ Օգնեք ձեր դեռահասին գիտակցել, որ բոլոր խնդիրները փաթեթավորված հնարավորություններ են, ու հետ քայլի ոչ մի հիմք ու պատճառ չկա։ Այսօրվա համար թերևս այսքանը։ Եթե հավանեցիք տեսանյութը ու դեռ չեք հասցրել բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, ապա առաջարկում եմ դա անել հենց հիմա։ Առողջ եղեք ու որ շատ կարևոր է եղեք ձեր դեռահասի կողքին։